Շնորհակալություն։ Իհարկե, քննարկվող օրենքի բովանդակությանը միանշանակ համաձայն եմ, բայց հիմա դա վրիպակի ուղղվում է, թե որևէ այլ բան, բոլոր դեպքերում գտնում եմ, որ ընտրություններից 2 ամիս առաջ նման փոփոխություն անելը անընդունելի է։ Ինչևէ, ընտրությունների են գնում եւ փաստորեն քաղաքական դաշտը իր խճանկարով կամաց-կամաց ձևավորվում է եւ ընդդի դաշտում իր այսպես կոչված առաջատերի դիրքերում է գտնվում մեծ ձևով շարժման շուրջ առաջացող ուժը եւ վերջին ժամանակներս էլ փաստորեն որոշակի ուղղվածություն կա դեպի այդ շարժումը էլեկտորալ իմաստով եւ իմ խորին համոզմամբ, իմ գնահատականներով, եթե մեծ ձևով շարժումը հասնում է ֆինիշին, այսինքն հունիսի 7-ին մասնակցում է քվեարկություններին, ապա ընդդիմադիր ուժերը հավաքական իմաստով հաղթանակ են տոնում։ Բայց հետևաբար կա այնպիսի անհանգստություն, որ մեր ձևով շարժումը չի հասնելու ֆինիշին, այլ մայիսի կեսերին կամ վերջերին ինչ-ինչ հիմնավորումներով չեղյալ կհամարվի իր գրանցումը։ Սա այս հանգամանքի դեմը առնելու համար հենց մեր ձևով շարժումը պետք է նախաձեռնի ընդդիմադիր ողջ բոլոր ուժերի, այսպես կոչված, միասնական ներկայանալ ընտրություններին, ճակատի ֆորմատով, ինչը մենք առաջարկել ենք։ Ոչ թե միասնական ցուցակով, այլ ճակատի տարբերակով, եւ հետո արդեն մի 4 ամսով ձևավորվի ժամանակավոր կառավարություն եւ դրանից հետո տեղի ունենան նոր ընտրություններ։ Սահմանադրությամբ այդ հնարավորությունը տրվում է։ Եթե մեր ձևով շարժումը չգնաց այս ճանապարհով, ապա լիքը հարցեր են առաջանալու։ Շնորհակալություն։